Բարի ողջույն, սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք հոգևոր զրույց մեր հաղորդաշարը։ Եկեք այսօր խոսենք մի հարցի շուրջ։ Երկու շաբաթ հետո պիտի ավարտվի 2014 թվականը։ Ընդհանրապես ամեն մի ժամանակահատված իր սահմանն ունի։ Հիմա կխոսենք տարի հասկացողության մասին, որ տարողունակ ժամանակահատված է։ Ամեն տարին ավարտվելուց առաջ, մինչև մութ գործի նոր տարին, ամեն մի մարդ, առավել ևս քրիստոնյա մարդ, ինքը պիտի խորի, պիտի վերլուծի իր մեջ, ինչպես ապրեց այս տարին, ինչեր կատարեց, իր ծրագրերից ինչը չհասցրեց, որտեղ հասավ հաջողությունների, որտեղ թերացավ, որտեղ սայթակեց, այս ամենը ինքը իր առջև պարտավոր է հաշվիտություն տալու, վերլուծելու, այդ պատկերը ամբողջովին իր առջև անկեղծորեն բերելու, իհարկե։ Ամեն մարդ պետք է պլանավորի հաջորդ տարի ինչ ցանկություններ ունի, ինչ ծրագրեր ունի, ինչ երազանքներ ունի, ինչպես ամեն մի հաստատություն իր բյուջեն է պլանավորում, իր ծրագրերը, ծրագրերի կատարման եղանակները, դա նորմալ բան է, պետությունն է անում, ամեն մի հիմնարկ է անում, առավել ևս ամեն մարդ դա պիտի անի, բայց ամենակարևորը, հիշելով մեր լավ բարի գործերը, լավ հաջողությունները, պիտի անդրադառնանք մեր թերությունների վրա, մեր սխալների վրա, մեր թույլ կողմերի վրա, մեր մեղքերի վրա։ Եվ մինչև նոր տարին գալը պետք է աշխատենք, զղջանք սխալների համար, կատարած մեղքերի համար, մի ձևով փորձենք մաքրել մեզ, ձերպազատվել գոնե հոգով, սրտով, որ գոնե մի քիչ ավելի մաքուր ձևով մոտենանք նոր տարվա շեմին, ավելի մաքրված ձևով նոր տարին դիմավորենք, որպեսզի գալիք տարվա մեջ նույն տկարությունները, նույն սխալները, մեղքերը չգործենք, ավելի կատարյալ մոտենանք նոր տարուն, ավելի զորեղ, ավելի վերանորոգյալ ձևով, ավելի գոտեպնդված, ավելի ոգևորված ձևով, որպեսզի ավելի բարի պատուգներ ստանանք, իշահ մեզ, իշահ ընդհանրությանը։ Չէ՞ որ ամեն մեկս պատասխանատու ենք ամբողջ աշխարհի ճակատագրի համար, ողջ մարդկության համար, իմ երկրի համար, իմ քաղաքի, իմ գյուղի համար, իմ հարազատների, իմ ընկերության համար, իմ ընտանիքի համար և ինձ համար։ Հիմա մարդ չարչարվում է, տանջվում է, երբեմն չարչարանքով է անցնում, չարի ազությամբ տակ է ընգնում, չարչարանքներով է գնում, փորձություններով է անցնում, դա մեզ չի պետք վախացնի, մեզ պետք վախացնի այն, որ մենք երբեմն կամաթ հակամա ենթարկվելով փորձությունների, չարին ենթարկվելով չարչարանքներով ենք անցնում, բայց պետք մտավախենք, որ չկործանվենք չարից, մեզ դեպի կործանում չտանի, ամեն մարդ էլ կամաթ հակամա կյանքի ընթացքին չարչարվում է և չարի ենթակա է դառնում, աննկատելի օրեն, չզգալով, երբեմն զգալով, բայց ուշադրություն չդարձնելով, դրա համար են ասում սրբերը և ավետարանը, միշտ արթուն կացեք, արթուն, որպեսզի ձեզ չորսան, խապկանքի մեջ չգցեն։ Հիմա չարը, չարչարելին, չարչարանքը, չարչարողը, տարբեր բաներ են դրանք, չարքաշ կյանք, գիտեք, բարեր կան, որ չար բարի արմատը կա, բայց
մարդկա չարքաշ կյանքով ապրում է, տանջահար լինելով, ինչպես հոբիրանելին մի ժամանակահատվածում։ Այո, մարդկա, որ դժվար կյանքով է ապրում, բայց խոնարհաբար համբերատար ձևով այդ քնությունը անցնում է, առանց տրտընջալով փրկության հասնում է։ Մարդկա, անուշադիր լինելով, անզգոն լինելով, անընդհատ չարի հարվածների տակ են գնում, փորձությունից փորձությունների մեջ են գնում, չի ուզում ինքը մի պահ արթնանա, ինքը իրեն շտկի, որպեսզի չարին ենթարկա չլնի։ Միշտ պիտի մտապահենք, չարը մեզ փորձում է որսալ, տակար տեղը գտնել, իր ձեռքի տակ առնել, գերի դարձնել, գործիք դարձնել, չարչարել, տանջել մեղքերի միջոցով։ Ես չեմ ասում, կարող է մեր աշխատանք այնպիսի բնույթ կրի, որ ծանր բերեր պիտի տեղափոխենք։ Մենք ասում ենք, չարքաշ աշխատանք է, չարի հետ կապ չունեցող, դժվար, քրտնաջան աշխատանք, ոնց որ գյուղացին, ամբողջ օրը այգին է վարում կամ դաշտը, քրտնում է, ծանր գործ է, հոգնում է, արևը հարվում է, անձրևի տակ, ձնի տակ, մաքրում է քարերից, զտում է այգին, դաշտը, մոլախոտից, այո, չարքաշ կյանքի նման բան է, բայց սա չարի հետ կապ չունեցող երևույթ է։ Չարը դեպի մեղքն է տանում, որի միջոցով փորձում է տանել դեպի կործանում։ Մենք դրանք պիտի զանազանենք արթուն աչքով, ճշմարիտ գիտակցությամբ, մեղքը բարուց, չարը բարուց զանազանենք, դրա համար պիտի լինենք զգոն, դրա համար հաճախ աղոտկանելը մեզ պարգևում է արթնություն, մտքի սրություն, զգայունություն, օդում որսալ, ինչ է, ինչ ոգիներ են աշխատում, ինչ է ուզում այս մարդը ջղայդանալով ինձ հետ խոսելուց, պիտի հասկանանք, որ նրա ետևի չար ոգի է կանգնած, որ փորձում է նրա միջոցով գայթակղել ինձ, մեզ կոնֆլիկտի բախման վեճի մեջ բերել, մեկի փոխարեն ես էլ ենթարկվեմ չար ազդեցությանը ու մենք սկսենք հակառակվել, պիտի արթուն լինենք, պիտի որսանք, պիտի կասեցնենք մեր մեղմ ձայնով, համբերատար հայացքով, բարի ընկալումով, բարին ցանկանալով, նրան էապոխելով, սա է պետք, անընդհատ կրակը մարելու, հանդարտացնելու, ամեն պարագայում, ամեն ոլորտներում, լինենք աշխատանքի վայրում, բակում, ինկերական շրջապատում, ընտանեական մթնոլորտում, ամեն տեղ։ Այնպես որ, սիրելիներս, տարվա ավարտին խորելու շատ բան ունենք, և դրանից ճիշտ դասեր քաղելու, և գալիք տարին ճիշտ ծրագրելու և ճիշտ տրամադրվելու, չարից հրաժարվելու, արևմուտքից, մութից, խավարից հրաժարվելու, դեպի արևելք թեքվելու, հավատամքն ասելու, հույսով մտնելու դեպի նոր տարին, դեպի նոր ծրագրերը, պիտի ինքնամփոփ ձևով անկեղծ օրեն ամբողջ անցած տարին մեր առջև կանգնեցնենք և մենք ինքներս լինենք անաչառ դատավոր, ինքներս մեր գործերի, և որքան մենք մեզ խիստ դատենք, այնքան մեղմ է մեզ դատելու Աստված, տեսնելով մեր անկեղծ, մեր անկեղծ վերլուծությունը և գնահատանքը։ Մենք մեզ չիներենք, գոնե մենք մեզ չիներենք, անկեղծ լինենք, խիստ լինենք, և որքան խիստ լինենք, այնքան հեշտ կլինի գալիք տարին և գալիք տարիները, այնքան ավելի որակով կմտնենք մյուս տարիներ, ավելի քիչ սխալներ կգործենք, ավելի շատ օգուտ կտանք և մեզ, և ընդհանրությանը։ Խորեք, ճիշտ վերլուծեք, ամենախիստ դատավորը եղեք, հանուն բարության, հանուն բարի նոր-նոր պտուղների, որը սպասում է մեզ գալիք տարվա մեջ։ Ամեն։